հետևում են մնացել արդեն բազմաթիվ ցուցադրություններն ու առաջարկները ձմռան համար։ Եկել է ժամանակը ծանոթանալու Գարուն Ամար 2015 թվականի սեզոնի նորաձևության միտումներին, կամ ինչպես ասում են նորաձևության աշխարհում նորաձևության տրենդներին։ Այսպիսով, տրենդ համար 1. Անհամաչափություն։ Համաչափությունը շատ ձանձրալի է, այսպես են ասում շատ դիզայներներ, դարձնելով կորությունը այս տարվա նորաձևության հիմնական միտումներից մեկը։ Բայց նորաձևությունը չի սահմանափակում միայն կորություններով, անսպասելի կտրվածքներ տարբեր գործվածքների ու գույների համադրում։ Անհամաչափությունը ողջունել է նաև գործնական ոճում, խիստ ուրվագծերին փոխարինելու են գալիս թեք կտրվածքները, իսկ կոճակներին կապիչները։ Տրենդ համար 2. Ծաղկային պրինտ կամ դաջված կտորի վրա։ Ալկակաչներ, վարդեր, պիոններ ու մեխակներ համարձակորեն բացվել են Գարուն Ամար սեզոնի շատ հավաքածուներում։ Ծաղկային դաջվածքը միշտ դասական է եւ միշտ իր ուրույն տեղն է գտնում նորաձևության աշխարհում։ Տրենդ համար 3. Սպորտային ոչ առողջ մարմնում առողջ հոգի։ Այս կարգախոսին դիզայներները շատ լուրջ են վերաբերվել սպորտի հանդեպ սերը դարձնելով նորաձևության հիմնական միտում։ Նրանք իրենց հավաքածուների հիմքում են դնում բասկետբոլ ստուհիների, վարեբոլ ստուհիների լողորդուների համազգեստը։ Սպորտային ոճին ոչնչով չի զիջում զինվորականը։ Այս Գարուն Ամար սեզոնում մոդելները ոչ թե քայլում, այլ իսկական քայլերթ են անում բեմահարթակի վրա զինվորական հագուստներով, բայց տրամադրված դիզայներների կողմից։ Համազգեստային վերնաշապիկներից ու պիջակներից մինչև բարձրորակ ատլասից ու մորթուս կարված զգեստներ, բայց այս ամենը զինվորական ոճով։ Մոռացիր արտահայտությունը, որ լավ նստի համենայն դեպս այս սեզոնի համար։ Oversize ոճի հագուստը համարվում է Գարուն Ամար սեզոնի կարևոր թրենդներից մեկը։ Ծավալային սվիտերներ, ազատ կարդիգաններ, տաբատներից մինչև լայն շալվարներ։ Ինչը կարող է ոմանց համար ընդգծել կառուցվածքի պարզությունն ու նրբությունը, իսկ ոմանց համար թաքցնել թերությունները, եթե ոչ լայն եւ ազատ ոճի հագուստը։ Տրենդ համար 5. Ճապոնական մոտիվներ։ Առաջին անգամը չէ, որ արևելքը գրավում է ամբողջ աշխարհի նորաձևությունը իր յուրահատուկ ոճով։ Բնորոշ գծերն են հստակ ուղիղ կտրվածքներ, լայն թևքեր, լայն գոտի կրծքավանդակի տակ և իհարկե կտորի վրա յուրահատուկ դաջվածքներ՝ սակուրա, թիթեռնիկներ, լոտոսներ։ Ծոպեր Գարուն Ամար 2015 թվականի նորաձևության ամենաուրախ մոտիվներից մեկը ծոպերն են։ Օրորվող թելիկները համաչափ օրորվում են ձեր քայլվածքի հետ, տալով կերպարին թեթևություն եւ էներգիա։ Ծոպերը կարող են լինել երկար, կարճ, գունավոր, հագուստի վրայից եւ նույնիսկ հագուստի փոխարեն։ Ծոպավոր տրենդը չի անտեսել նույնիսկ կոշիկներն ու աքսեսուարները։ Ավելի շատ օդ մարմնին, այսպիսի կոչ են անում շատ դիզայներներ այնպիսի հայտնի նորաձևության տներից, ինչպիսիք են Էրդեմը, Վերսաչին, Վալենտինոն, բայց ներկայումս այսպիսի փորագրված հյուսվածքները չեն հանդիսանում միայն օրիգինալ միջոց մարմնի շատ օդ ապահովելու համար, նրանք իրենցից ներկայացնում են նուրբ և մանրակրկիտ աշխատանք նուրբ կաշվից մշակված լազերով։ Եվ վերջում, տրենդ համար 8. Մետաղական փայլ, փայլել ամենուր եւ ամեն պահի, սա ամենատարածված կարգախոսն է Գարուն Ամար սեզոնի համար։ Բայց ի տարբերություն նախկին սեզոնների, ներկայումս մետաղը իսկապես հալվում է դիզայներների ձեռքի տակ, ծածկելով հագուստ ամբողջությամբ։ Մետաղական նուրբ մանրաթելը ծածկում է այնպիսի հասարակ գործվածքներ, ինչպիսիք են բամբակը եւ որդին։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, իսկ մենք դեռ կհանդիպենք։